Գազի շարունակվող թանկացում կամ շուտով գազը ոսկու գնով։ Հեղափոխության օրերի խոստումները մնացին անցյալում, ապագայի ոչ երյաների կանխատեսումով։ Հայաստանի պատվիրակությունը Մոսկվայում է դարձյալ գազի գինե քննարկում, թեպետ հիմա գլխավոր թեման պարտքերի մարումն է։ Հիշում եք, որ որոշ ժամանակ առաջ 1000 խորհրդ մետրը $150 էր, բայց նրա հաշվարկը կատարվում էր $135-ով, կամ $165 դեպքում $150 ռեժիմով։ Այսինքն այդ տիպ բաներ կա, որոնք որ տարեկան, եթե չեմ սխալվում, մոտ 13 միլիարդ դրամի պարտք էր առաջացնում Գազպրոմում։ Խոսքը գնում է բավականին մեծ գումարների մասին, այսինքն տասնյակ միլիոնավոր դոլարների մասին։ Մոսկվայում նույն պատվիրակությունն է, որի օր օգտապալված բանակցության հետևանքով սահմանին գազի գինը բարձրացավ 10%-ով, խոստացված էժանացման փոխարեն։ Արտաքին հարթակներում, քաղաքական հարթակներում Հայաստանի Հանրապետությունը ունի սարսափելի կորած ծածրվականիշ, որի պարագայում չեմ կարծում, որ բանակցությունները կարող են դրական երկի բերել։ Սահմանին գազի գինն ամենայն հավանականությամբ չի փոխվի, բայց հնարավոր է կպչի սպառողի գրպանին, պարտքերը կոմպենսացնել է պետք։ Այսինքն բարձրացնենք, որ այդ պարտքը մարենք, այսինքն պարտքը գումարենք, ընդունենք գնի մեջ։ Մինչև Հայաստանն անճարակությունից արդեն 2 տարի գազի 1000 խորանարդ մետրի համար վճարում է $165, Մոլդովան ու Բելարուսը գազը ստանում են 120-ից $127, 30%-ով ավելի էժան։ Նախընտրական խոստումներն էլ սև քարին գրված, նոր թանկացումներ են սպասվում։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, ԱրմՆյուզ։